Արդեն բավական երկար ժամանակ է հասարակության շրջանում քննարկումներ են գնում Բաքվում կայանալի Եվրատեսիլ երկի մրցույթին Հայաստանի մասնակցության վերաբերյալ։ Հասարակության լայն զանգվածը եւ շատ երկի ջերմչուհիներ դեմ են Հայաստանի մասնակցության այս մրցույթին։ Եվրատեսիլը քաղաքական շոու է, այս մասին հայտարարել Ձերքիչ Արսեն Գրիգորյանը հրավիրված մամուլի ասուլիսում։ Եվրատեսիլին մասնակցել չմասնակցելը դա կենաց մահու հարց չէ, որ մենք պիտի այդքան մեծացնեինք, ֆետիշացնեինք, որ ի սկզբանե պետք է արդեն պարզ դինել բոլորիս, որ պիտի չմասնակցի։ Մամուլի ասուլիսին ներկա էր նաև երգչուհի Ալլա Լևոնյանը, ում կարծիքով Եվրատեսիլի չմասնակցելը Հայաստանի համար պատվի հարց է։ Հիշելով եվրոպական մի մրցույթում տեղ ունեցած մի միջադեպ, երբ ադրբեջանցի մասնակիցը հրաժարվել էր երգել հայ մասնակցից հետո, պատճառաբանելով, որ բեմը պետք է մաքրվի, հետո նոր ինքը կարող է երգել։ Դրանք այն մարդիկ են, որոնց չի կարելի կոմպրոմիսի գնալ, եւ մանավանդ Եվրոտեսիլը այն հարցը չի այս լարված վիճակով, որ մենք պետք է մեզ թույլ տանք գտնվել իրենց կողքին կամ գնալ ինչ-որ բան ապացուցելու։ Ի պատասխան լրագրողների այն հարցին, թե ինչ է անելու, եթե այնուամենայնիվ հանրային հեռուստատեսությունը որոշի մասնակցել Եվրատեսիլին, բանախոսներն ասացին, որ իհարկե լավ չի լինի, բայց իրենք որևէ լծակ չունեն ազդելու հանրային հեռուստատեսության որոշման վրա, չկորցնելով հույսը, որ իրենց մտահոգությունը հաշվի կառնի։ Բորիս Թամոյան, Աշոտ Մնոյան, Սլաքեմ։